Հապկանտամպետությունների ղեկավարները պատրաստվում են հավաքվել Երևանում, իսկ Անվտանգության խորհրդի քարտուղարը պատրաստվում է մեկնել Հնդկաստան։ Ինչը տեղի ունենում Հայաստանի ներքաղաքական կյանքում եւ ինչ արտաքին քաղաքական ուղեծրով ենք մենք շարժվում այս եւ այլ կարեւոր թեմաներ քննարկելու ենք հիմա առաջինի ուղիղ եթերում, տաղավարում ձեզ համար աշխատում է Դավիթ Գրիգորյանը։ Բայց դրանք ամենակննարկված թեմաներից մեկից։ Երեկ Ֆրանսիայի Սենատը 296 կողմ 1 դեմ հարաբերակցությամբ ընդունեց Հայաստանին ու Արցախին աջակցող բանաձև։ Ցավալիորեն շատերը լսել են այս բանաձևի մասին, բայց չգիտեն ինչի մասին է այն։ Կա նաև թյուրընկալում, թե պաշտոնական Փարիզը ուր-որ է լուրջ պատժամիջոցներ է կիրառելու Ադրբեջանի նկատմամբ, ինչը ևս ճշմարտություն չէ։ Փորձեմ առավելագույն պարզ բացատրել։ Բանաձևը չի ենթադրում գործողություն հաջորդ իսկ պահին։ Բանաձևը կոչի պես մի բան է, բայց ոչ գործողության հաստատում։ Ֆրանսիայի Սենատը գործողություն կատարող մարմին չի, այլ գործադիրին առաջարկներ ուղղող մարմին, գոնե թե այս դեպքում։ Ասել է, թե հենց Ֆրանսիայի կառավարությունն է հավանության դեպքում իրականացնելու պատժամիջոցների կիրառումն Ադրբեջանի նկատմամբ, հետևաբար մենք այս պահին գտնվում ենք կես ճանապարհին, ոչ թե ճանապարհի վերջում։ Քանի որ Սենատի բանաձևը դեռ պիտի հաստատվի Ֆրանսիայի կառավարության կողմից գործնական փուլ մտնելու համար։ Ֆրանսիան դեռ որևէ պատժամիջոց չի կիրառել Բաքվի հանդեպ ու դեռ հարց է գործնականում կկիրառի թե ոչ։ Մենք ըմբռնումով կարծում եմ կարիք ունենք մոտենալ այս նախաձեռնությանն ու ընդունված բանաձևի այս փուլում ու այս վիճակում կանգնելու հավանականությանը, քանի որ առնվազն պիտի հասկանալի լինի, թե ինչ տեսակ քաղաքական ռիսկի է գնում Ֆրանսիան հանուն Հայաստանի։ Սակայն անգամ այս կես ճանապարհին հասած հաջողությունը մեզ համար արդեն նշանակալի է, քանի որ բազմաթիվ դիվանագիտական ու քաղաքական գործիքներ են շնորհում։ Բացեն բանաձևի բովանդակությունն ամենայն մանրամասնությամբ։ Սենատի այս բանաձևով պահանջվում է հեռացնել Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի սուվերեն տարածքից եւ հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Սենատը կոչ է անում ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին և ապահովել նրանց վերադարձը հայրենիք։ Ֆրանսիական Սենատը նաև առաջարկում է Ֆրանսիայի կառավարությանը եվրոպական գործընկերների հետ համագործակցաբար պատասխան դիվանագիտական և տնտեսական միջոցներ նախատեսել Ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիան պատժելու նպատակով, այդ թվում կիրառել պատժամիջոցներ, որոնք կթիրախավորեն Ադրբեջանի իշխանությունների ունեցվածքը, ինչպես նաև կնախատեսեն էմբարգո կիրառել Ադրբեջանից գազի և նավթի ներկրման հարցում։ Այս կետն առավել ուշագրավ է դառնում այն առումով, որ Եվրամիության և Ադրբեջանի միջև արդեն իսկ կա կնքված համաձայնագիր, ըստ որի Եվրոպան պատրաստվում է հավելյալ քանակի գազ գնել Ադրբեջանից։ Ի դեպ պայմանագիրը կնքվել է բոլորովին վերջերս Ուրսուլա ֆոն դեր Լայենի ու Իլհամ Ալիևի միջև։ Բացի այս, ազնիվ լինենք, Ֆրանսիան հարավային Կովկասում ամենախոշոր առևտրաշրջանառությունն ունի հենց Ադրբեջանի հետ։ Հարավային Կովկասի հետ Ֆրանսիայի առևտրի 60%-ը բաժին է ընկնում հենց Ադրբեջանին։ Ադրբեջանում խոշոր ներդրումներ են արել այնպիսի գիգանտներ, ինչպիսին է օրինակ ֆրանսիական Total-ը։ Ավելի հստակ, Ֆրանսիան Ադրբեջանի նավթագազային ենթակառուցվածքներում ներդրել է արդեն շուրջ 3 միլիարդ եվրո գումար։ Ադրբեջանում այսօր խոշոր շինարարական պատվերներ են իրականացնում մի շարք մեծ ֆրանսիական ընկերություններ, որոնց ներգրավվածությունը գնահատվում է մոտ 6 միլիարդ դոլարի կարգել, չենք խոսում ֆրանսիական Michelin, Dior, Lacoste, Louis Vuitton, Chanel ու այլ բրենդների Ադրբեջանում ներկայացվածության մասին, որոնք օրինակ Հայաստանում պաշտոնական մակարդակում անգամ չկան։ Եվս մեկ ոչ պակաս ուշագրավ հանգամանք։ Մինչդեռ Սենատը պատրաստվում էր քննարկել այս հայանապաստ բանաձևը, G20-ի շրջանակներում հանդիպում են Էրդողանն ու Մակրոնը։ Նրանք միմյանց հետ քննարկելու լայն շրջանակարծեր ունեին ու վստահաբար խոսքը հարավային Կովկասին ևս առնչվել է։ Ամենայն մանրամասնությամբ իմանալ կամ դատել, թե ինչ են քննարկել Մակրոնն ու Էրդողանը, իհարկե անհավանական է, բայց որ Ֆրանսիան Ադրբեջանի նկատմամբ հավանական պատժամիջոցների կիրառմանը գնալիս հաշվի չի նստի Թուրքիայի գործոնի հետ, ևս անհավանական է։ Իհարկե Ֆրանսիան հաշվի է առնելու նաև Թուրքիայի գործոնը ինչպես հարավային Կովկասում, այնպես էլ Ադրբեջանի հետ դաշնակցական հարաբերությունները։ Ֆրանսիան ու Թուրքիան միմյանց հետ մրցելու բազմաթիվ հարթակներ ունեն, բայց հիմա շատ չխորանանք այդ ուղղությամբ։ Հետևաբար պետք է հաշվի նստենք այս ամենի հետ, երբ մեծ պատրանքներ ենք տածում մեզ օգնելու առումով։ Եկեք էմոցիոնալ չլինենք, լինենք ռացիոնալ ու իրողություններին նայենք լայն կոնտեքստում։ Չնայած վերոնշածս բոլոր հանգամանքներին, միևնույն է, Ֆրանսիան շարունակում է մնալ արժեհամակարգային ու ինստիտուցիոնալ պետություն, որը մի կողմ դնելով ֆինանսատնտեսական շահերը կարող է իրապես ստանձնել ժողովրդավարության ու մարդու իրավունքների պաշտպանությանը միտված հանձնառությունները։ Այդ հանձնառությունների Հայաստանի Հանրապետության հետ առանձնաշնորհյալ հարաբերությունների շնորհիվ է, որ Սենատի կողմից ընդունված բանաձևում Ֆրանսիայի օրենսդիրները վերահաստատում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը եւ առաջարկում կառավարությանը Լեռնային Ղարաբաղում հիմնել հումանիտար գրասենյակ։ Այս այն առանցքային քաղաքական ու դիվանագիտական աջակցությունը, որը կարիք կա դիտարկել խորությամբ ու պայքարել դրա իրականացման ու իրագործման համար։ Եթե Ֆրանսիան անգամ չճանաչի Արցախի անկախությունը, քանի որ անգամ մենք չենք գնում այդ ճանաչման ճանապարհով, բայց Արցախում հիմնի հումանիտար ներկայացուցչություն, ապա դա արդեն Արցախի սուբյեկտայինության թեկուզան նշան, բայց կարևոր քայլ առաջ է։ Այլ հարց է, թե ինչ հակաքայլերի կարող է գնալ Բաքուն նման գրասենյակի բացումը կանխելու համար եւ առհասարակ բանաձևի հավանական հետևանքները կանխելու համար։ Ամենավերջում Ֆրանսիայի Սենատը կոչ է անում Ֆրանսիայի կառավարությանը հետևապես նաև նախագահ Մակրոնին դիտարկել Հայաստանի պաշտպանական կարողությունների ամրապնդմանն աջակցելու հնարավորությունը։ Ու այստեղ է, որ մենք ստանում ենք յուրահատուկ հնարավորություն ձերբազատվել նախորդ դարի 80-ականների զենքի ու զինվորական կարգի արդեն հնացած ավանդույթներից ու միջոցներից ու հայացք ուղղել զարգացած արևմտյան տեխնոլոգիաներին ու մոդելներին։ Եթե ունակ լինենք, Ֆրանսիայի ոչ թե զենք ու զինամթերք, Ֆրանսիայից ոչ թե զենք ու զինամթերք, գոնե ռազմական գիտելիքներ ստանալ, վերափոխել ազգային բանակի սովետական տրամաբանությունն ու դրանում ներդնել նոր գիտական ու կրթական մակարդակ, իհարկե օգտվելով ֆրանսիական ավանդույթներից, ապա սա արդեն իսկ կլինի մեզ համար մեծ հաղթանակ։ Ու սրանից է, որ սարսափում է Բաքվում։ Բաքվում սարսափում են, որ Հայաստանը կարող է վերականգնվել անհամեմատ ավելի արագ ու Ալիևն այլևս ունակ չի լինելու իր թուրք-ռուսական դաշնակցային աջակցությամբ հանդարտ ճնշել Հայաստանին, փորձելով ստանալ առավելագույնը։ Արդեն այսօր առավոտյան լացակումած գիշերվանից հետո Ադրբեջանի արտգործնախարարությունը Ֆրանսիայի Սենատի կողմից ընդունված բանաձևի վերաբերյալ մի հայտարարություն տարածեց, որում ասվում է. Մեջբերեմ, Սենատի կողմից ընդունված եւ որևէ իրավական ուժ չունեցող բանաձևը ակնհայտորեն ցույց է տալիս Ֆրանսիայի կողմնակալ եւ միակողմանի քաղաքական դիրքորոշումը որպես երկրի, որը հայտարարում է խաղաղ գործընթացին նպաստելու է իր մտադրության մասին։ Ադրբեջանը դատապարտում է նման բանաձևի ընդունումը, քանի որ այն ունի պրովոկատիվ բնույթ եւ ուղղված է խաթարելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Նշված է ադրբեջանական արտգործնախարարության հայտարարության մեջ։ Բաքուն իդեպ այս բանաձևն օգտագործելու է այլ կերպ, փորձելով շարքից հանել Ֆրանսիային որպես միջնորդ կողմ։ Գուցե սա էլ լավ է, որովհետև այդ դեպքում Ֆրանսիան կդառնա բացառապես հայկական կողմի ներկայացուցիչ եւ որոշակիորեն բալանսը կկարգավորվի։ Ադրբեջանի կողքին կանգնած է Թուրքիան, իսկ Հայաստանի կողքին կանգնած է Ֆրանսիան որպես կուրատոր երկիր։ Հստակ է, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը չէ այն ֆորմատը, որով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարող է գլուխ բերվել, եւ որի անդամն է հենց Ֆրանսիան։ Սակայն այդ թվում նաեւ ֆրանսիական միջնորդությամբ էր, որ Պրագայում կայացավ հայտնի քարակողմ հանդիպումը, որի շրջանակներում որոշում կայացվեց փոխադարձաբար ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը եւ կոնսենսուս ձևավորվեց Հայաստան-Եվրամիության դիտորդական առաքելություն ներարկելու համար։ Բաքուն այս բանաձևի ընդունումից հետո կարող է այս պայմանավորվածությունը առոչինչ ճանաչել, ելնելով ֆրանսիական կողմնակալությունից ու հիմքեր ստեղծել հերթական էսկալացիային գնալու համար։ Պարզ ասած, որքան ուրախանալու տեղ ունենք, նույնքան էլ մտահոգվելու ու անհանգստանալու, հետևապես գործելու ու աննահանջ պայքարելու։ Մնում է միայն վերջում շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի Սենատի անդամներին, ֆրանսահայ հասարակական քաղաքական գործիչներին, դիվանագետներին ու հայ ժողովրդի ֆրանսիացի այն աջակիցներին, որոնք հասան մեզ համար նման քաղաքական ու դիվանագիտական հաջողության, այս փուլում մեզ համար ստեղծելով թեկուս փոքր, թեկուս այս ռոպեական, բայց անվտանգության մի նոր հավելյալ բարձիկ։ Ինչ ակնկալել հետագայում, ինչպես է վարվելու Ֆրանսիայի կառավարությունը հաշվի առնելով վերևում նշած հանգամանքները, վարկյաններ անց քննարկելու եմ մեր հայրենակցի հետ, կապ եմ հաստատելու Ֆրանսիա, ես հիմա Փորձեմ այո, կապը հաստատված է արդեն, զրուցելու եմ Մարսելի Աբովյան վարժարանի նախագահ, գրող, հրապարակախոս Կարեն Խուշուդյանի հետ։ Պարոն Խուշուդյանը Մարսելից մեզ հետ արդեն ուղիղ կապի մեջ է, ողջույն, պարոն Խուշուդյան։ Բարևձեզ։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ 3 սենատի ընդունած բանաձևը մեծ ողջավորությամբ եւ ողջույններով ընդունվեց Հայաստանի կողմից։ Շնորհակալություններ հայտնեցին ազգային ժողովի նախագահի Մակարդակով Ալեն Սիմոնյանի։ Վստահ եմ, որ մանրամասնորեն բացատրել, թե բանաձևը ինչ կետեր ունի, կարիք չկա, որովհետեւ համացանցում կարծում եմ բոլորը հասել են արդեն ծանոթանալ դրանց, բայց առաջին հայացքից այդ կետերը, որոնք վերաբերում են եւ Արցախի ճանաչման ուղղված գործընթացներին եւ հումանիտար ներկայացուցչության բացման, հավանական բացմանը Արցախում եւ Ադրբեջանի օկուպացիոն զորքերի դուրսբերումը Հայաստանի Հանրապետության տարածքներից եւ պատժամիջոցների կիրառումը եւ այլն շատ լավ են հնչում, բայց դա հայկական հասարակության մեջ չհյուրընկալում է առաջանում։ Արդյոք այդ բանաձևը գործուն ինչ-որ բան է, թե պարզապես առաջարկ է, որ ուղղվել է կառավարությանը։ Հիմա այս փուլում նմանօրինակ բանաձևը ինչ տեսակ առավելություններ է տալիս հայկական կողմին այս բարդագույն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Իհարկե, բանաձևը, որպես այդպիսին նրա ընդունումը ունի իրավական ուժ, ինչում կայանում է բանաձևի թերությունը, քանի որ նա ունի օրենքի ուժ ու կառավարության վարչապետին կամ նախագահին պարտադրելու հետևել ուրեմն եւ կայացնել որոշումներ, ինչպիսիք են օգնել Հայաստանին բոլոր ծրագրերով, չթվարկեմ ուրեմն խնդիրները, շատ հայամետ ուրեմն որոշում է։ Սակայն այս ուղերձը միջազգային իրավակարգի դեմ ուղված մեծ եւ շատ հզոր ուրեմն ուղերձ էր ագրեսոր պետություններին, հատկապես արյունարբու բռնապետներին եւ նոր 21-րդ դարում առաջացած հարուցած մարտական մարտահրավերներին։ Ինչու՞մն է կայանում այս բանաձևի էությունը, որ Ֆրանսիան լինելով Մակեդոնիա խորհրդի մշտական անդամ, ուրեմն որի համապարտադիր կանոնների վրա հիմնված ուրեմն աշխարհակարգին, որտեղ հավասարապես ապահովված, ինչպես նաև մեծ ու ազդեցիկ կամ ռեսուրսներ քիչ ու շատ ունեցող պետությունների ցանկացած հանկարծ չլինեն խաթարված, վնասված որևիցե մեկ այլ պետության կողմից, ինչպիսին է այսօր Հայաստանը։ Սա շատ մեծ զգոն կայուն, ինչպես ասաց Վալերի Բոյեն, սենատի կայունությունը դրսևորող ուրեմն քաջ որոշում էր։ Բայց պետք չէ սենատի ապա կենտրոնացված իշխանությունների որոշումները ընդունել որպես հիմնարար դրույթներ։ Հիմնարար դրույթն են հասարակական կարծիքը կոտրելու, Ֆրանսիայի աջակցությունը ցույց տալու, բայց պետք է մենք չհանգստանանք, պետք է շարունակենք, որպեսզի կառավարությունը հետևի սենատի որոշմանը, որպեսզի պարլամենտը, որ ինչպես տեղյակ եք, նոյեմբերի 28-ին համանման մի որոշում պետք է կայացնի, մի փոքր ավելի թեթև Ադրբեջանին չդատապարտելու, բայց Հայաստանի պաշտպանության եւ վերա այսպես ասած վերահաստատելու Ադրբեջանի Արցախի ներողություն ինքնավարության, անկախության ուրեմն ճանաչման փաստը եւ համանման որոշումներով պետք է նոյեմբերի 28-ին ուրեմն որոշում կայացնի։ Ահա սրանք քայլերեն ուղղված Ֆրանսիայի կառավարությանը, որպեսզի մեկընդմիշտ, քանի որ Քեդոխսեն զուգահեռ որոշումներ է կայացնում, քանի դեռ սրանք չունեն օրինական օրենքի ուժ, զուգահեռ որոշումներ է կայացնում, որոնք բխում են Ֆրանսիայի շահից, Ֆրանսիայի էկոնոմիկայի շահից, ազգային անվտանգության շահից, ներների ուրեմն պահանջներից եւ ընդհանուր պահանջներից Եվրոպայի, եւ ներդով այդ հանգամանքներից ունեն զուգահեռ քաղաքականություն Քեդորսեն կառավարության հետ մեկտեղ երբեմն եւ օրենսդիր վերին եւ ներքին պալատները։ Վերին եւ ներքին պալատները արտահայտում են իրապես Ֆրանսիայի մտածողությունը, ներքին կամքը, լսելով դեպուտատ սենատորներին, պետք է ասել, խայտարակ կերպով դատապարտեցին Ադրբեջանին։ Նմանատիպ բառեր անգամ ագրեսոր Ռուսաստանի նկատմամբ դեռևս չէի լսել, ինչ որ լսեցինք Հայաստանի վերաբերյալ Սա, որ արդեն սենատորները, բավականին կարևորագույն սենատորներ Ֆրանսիայի մակարդակով և Եվրոպայի մակարդակով կարելի ասել, որ նմանատիպ դրսևորումը, նմանատիպ խմբերի, ուրեմն քաղաքական, ուրեմն խմբերի անունից ելույթ են ունենում, ասելով, որ հենց հիմա մենք կանգնած ենք երկրորդ գենոցիդի բերանին, եթե մենք ասում ենք այո կամ լռում ենք, ուրեմն մասնակցում ենք գենոցիդին, ինչպես 1915 թվականին մեր լռությամբ։ Եվ դրա համար սա շատ մեծ ազդեցիկ ուղերձներ էին, անձամբ եղել եմ ներկա, լսել եմ բոլոր ուրեմն սենատորների խոսքերը, հիացած եմ, բնականաբար սենատորներ կան, ովքեր, ինչպես դուք ասացիք քիչ առաջ, երկնչում են Ֆրանսիային ուրեմն իր որոշակիության տալու Ֆրանսիայի կամքը հայամետ ուրեմն լուսաբանելու երևույթից և ասում են կկործնի իր չեզոքության դիրքը և դժվար կլինի այնուհետև օբյեկտիվորեն կարծիք հայտնել, բայց ես չեմ անհանգստանում։ Ես գերադասում եմ, որ Ֆրանսիան վաղը պարլամենտի մակարդակով ճանաչի Արցախի հանրապետությունը և բավական է արդեն քաղաքական կոռեկտության ետևում վաղը մյուսօրը էս պրեզիդենտը մյուսը փոխանցեն մեկը մյուսին և վերջնահաշվարկով, ինչպես դուք ասացիք, Մինսկի խմբի նման 30 տարի չկարողանան որոշում կայացնել ժողովուրդը գնալով մարի տերիտորիաները կոպեն։ Ախուշուձյան, շատ բարի, սա շատ կարևոր է, ինչպես դուք նշեցիք, ամեն դեպքում սա իրավականություն չունի և կառավարությունը պարտադրված չէ բանաձևից հետո գնալ գործողությունների, որովհետև սա առաջարկություն է սենատի կողմից և ոչ թե բայց սա շատ մեծ ճնշում է, քաղաքական մեծ ճնշում է ուրեմն կառավարության վրա, ինչպես գիտեք, սենատը աջակողմյան է, այո, և պարլամենտը հիմա մի փոքր նախագահը կառավարությունը չունի համապարփակ մեծամասնություն և մի փոքր թույլ վիճակում է գտնվում պարլամենտում կառավարությունը, մինչդեռ սենատը աջակողմյան է և 295 ձայնը կայուն կերպով միաձայն քվեարկել ուրեմն տվյալ հարցի շուրջ, սա շատ մեծ ուղերձ է։ Սա իդեպ ներողություն եմ խնդրում, կարելի է ենթադրել, որ ընդհատելու համար, կարելի է ենթադրել, որ խոշոր հաշվով Սենատը ամբողջությամբ ներկայացրել է հենց ֆրանսիացի ժողովրդի, ֆրանսիական ազգի դիրքորոշումը այս հարցի շուրջ, որովհետև ի վերջո Սենատը առաջին հերթին ազգընտիր մարմին է և փաստորեն 295 ձայնով, կատարյալ ճնշող մեծամասնությամբ ձայներով ֆրանսիացիների ձայնն է հնչել Սենատում։ Կարելի է եզրահանգմանը ևս գալիս արվում։ Ձեր այդ եզրահանգման կգամ նոյեմբերի 28-ից հետո, որովհետև ժողովուրդը և Ֆրանսիան ներկայացված է պարլամենտում, իսկ Սենատը ներկայացված է ապակենտրոնացված իշխանությունների ներկայացուցիչներով։ Այսինքն սենատոր ժողովուրդը որպես այդպիսին չի ընտրում, այսինքն սենատորը ժողովրդի ներկայացուցիչը չէ։ Ժողովուրդն է այո ընտրում սենատորներին, բայց ընտրում է տարածաշրջաններում և ընդհանուր մեծ ընտրական մարմինները իրենք են ընտրում սենատորներին, այսինքն ընտրություն անմիջապես քաղաքացի և սենատոր չի լինում։ Բայց այդպես անմիջապես քաղաքացի և պարլամենտական լինում է ուրեմն պարլամենտի ընտրությունները և պարլամենտի որոշումը կարող ենք ասել այո ամբողջապես արտահայտում է ժողովրդի կամքը, եթե իսկապես այնտեղ կա 555 ուրեմն պատգամավոր, եթե 555-ից գոնե 50%-ը քվեարկեն կողմ ուրեմն այս որոշմանը։ Բայց մի բան էլ կարող եմ ձեզ ասել, եթե թույլ կտաք։ Իհարկե։ Շատ ուրեմն ուշագրավ է, որ պետք է ուշագրավ է, որ ներկայությունը պատվո ուրեմն լոժայում, բնականաբար Հայաստանի դեսպանի, նաև ուրեմն Արցախի ներկայացուցիչի։ Այս սա շատ մեծ սիմվոլիկ ուրեմն նշանակություն ունի, որ ոչ միայն Սենատը դե բնականաբար մի քանի ամիս առաջ քվեարկեց կողմ Արցախի անկախությանը, նաև շարունակում է իր որդեգրած քաղաքականությունը և այսօր ընդունում է ուրեմն Արցախի ներկայացուցիչին որպես պատվավոր ներկայացուցիչ համապատասխան օրգանում։ Պարքուշյան, հիմա դառնանք տնտեսականին, ինձ ինչու է անհանգստացնում մշտապես մեր հասարակական հանրային տրամադրությունները, մենք ցավալիորեն հայտնվել ենք մի իրավիճակում, երբ մեր հասարակությունը անչափ զգայուն է սկսել վերաբերվել արտաքին քաղաքական գործոններին։ Իրապես, երբ Իրանից գալիս են դրական ազդակներ, մենք չափից առավել դրական ենք դրանք ընդունում, երբ այդ ազդակները գալիս են Ֆրանսիայից, մենք չափից առավել դրանք դրական ենք ընդունում, բայց կա ռացիոնալության ինչ-որ շրջանակ։ Էրդողանը հանդիպեց Մակրոնին G20-ի շրջանակներում մինչև բումնիստերի մեկնարկը։ Դրանից առաջ պետք էր մենք արդեն գիտեինք, այն մարդիկ, ովքեր ուսումնասիրում էին, գիտեինք, թե ինչ ներդրումներ կան Ֆրանսիայի կողմից արված Ադրբեջանի տնտեսության մեջ եւ որ երկկողմանի առևտրաշրջանառությունը հարավային Կովկասում 60% բաժնի մասով ընկնում է հենց Ադրբեջանի եւ Ֆրանսիայի երկկողմ առևտրատնտեսական հարաբերությունների մեջ։ 3 միլիարդ դոլարի ներդրում կա միմիայն Ֆրանսիայի կողմից Ադրբեջանի նավթագազային սեկտորում եւ ընդհանրապես 6 միլիարդ դոլարի կարգել ներգրավվածություն կա շինարարական հատվածում Ադրբեջանում, այսինքն մոտ 9-10 միլիարդ դոլարի շրջանակներում հիմա շրջանառություն կա, եթե ոչ ավել Ֆրանսիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Արդյոք Սենատի այս որոշումը կասկածի եւ վտանգի տակ չի դնում առաջին հերթին, այո, հենց տնտեսական շահերը Ֆրանսիայի եւ արդյոք Ֆրանսիայի կառավարությունը քաղաքական կամք կարող է դրսեւորել հրաժարվելու է այդ շահերից այս տարածաշրջանում հանուն Հայաստանի եւ հանուն Արցախի։ Գիտեք, եթե Ֆրանսիան գնա էմոցիոնալ քայլերի, առաջին հերթին վնասելու է իր ժողովուրդը։ Պետք է միշտ նայել շահերը օբյեկտիվության տեսանկյունից։ Արդյոք սա այդ որոշումները, որ պետք է կայացնի Ֆրանսիայի կառավարությունը, դատապարտելու է իր ժողովրդին, թե օգնելու է իր ժողովրդին։ Վերջին հաշվով ֆրանսիացի ժողովուրդը ինչքան շատ սիրեն հայ ժողովրդին, նախ եւ առաջ պետք է հետևի իր ժողովրդի ուրեմն պահանջներին, ամենակարևորը Ֆրանսիայի անվտանգությունը, էկոնոմիկական ուրեմն անվտանգությանը նույնպես եւ այլն եւ այլն։ Կարեւորը Ֆրանսիան հետեւելու է իր ազգային շահին, ինչ է պահանջում իր ազգային շահը։ Բայց մեր ուրեմն համայնքային խնդիրը կայանում է նրանում, որ զգոն պահենք մեր իշխանավորներին Ֆրանսիայում ապրելով, որ ինչպես Ուրսուլա վոն դեր Լեյնը գնաց ուրեմն ստորագրելու այդյունոտ պայմանագիրը, որ ես կասեի, եւ բոլորը սենատում հայտարարեցին, որ սա դերասանություն է, ադրբեջանական չէ գազը, այլ ռուսական, եւ վերջին հաշվով բոլորը դատապարտեցին, անգամ սենատորները իրենք դատապարտում են իրենց պետական քաղաքականությունը։ Այսինքն մենք որպես համայնքի ներկայացուցիչներ, մեր ընտրած անձնավորությունները, ովքեր լինում են պարլամենտում եւ նրանց ընտրածները, որ լինում են սենատում, կկարողանանք իմ կարծիքով հուսանք հասնել այն նպատակին, որ քաղաքական ճնշում գործադրենք իշխանության վրա, որպեսզի իշխանությունը դադարեցնի գոնե ոչ այդ մասշտաբներով, ուրեմն համագործակցի, ուրեմն պատերազմող ագրեսոր պետությունների հետ։ Բայց որ նրանք բառացիորեն բոլորը եւ իշխանության ներկայացուցիչները սենատում եւ հուսամ շուտով պարլամենտում, նախկինում պարլամենտում ասացին, բայց բառացի ուրեմն որակավորում են բռնապետ արյունարբուր բռնապետներ Ալիևին, նրա քաղաքական գործիչներին եւ պահանջում են սառեցնել բոլոր ուրեմն իրենց գումարները եվրոպական տարածքում եւ Ֆրանսիայում, դա միանշանակ է։ Միանշանակ է։ Այո, հայ ժողովուրդը ինչպես Սփյուռքում, մեր ազգը ինչպես Սփյուռքում, այնպես էլ Հայաստանում դարձել է շատ զգայուն, շատ զգայուն։ Բայց հարկավոր է մեղմել այս զգայունությունը, տանել ավելի օբյեկտիվ, սառընդատողության եւ վերջին հաշվով բանաձևերը չեն գալու պաշտպանեն մեր սահմանները։ Մեր սահմանները գալու են պաշտպանել կամ օրենքները, կամ ռեալ քայլերը։ Իսկ ռեալ քայլերի մեջ ես դեռ չեմ տեսնում կոնկրետ քայլ, բացի մի քանի դիտորդից, որոնք եկել են հայկական սահմանները ուղղակի դիտելու։ Թե ինչն են դիտելու, ես չգիտեմ, բայց ինչ պետք է դիտեմ, որ մինչև այսօր չեն տեսել կամ չգիտեմ։ Մինչև է, սպասենք պատասխանների։ Պարոն Խուրշիդյան, անչափ կարևոր էր, տեսեք, ինչու է շատ չեմ խորանում Արցախի ճանաչման ուղղությամբ, ինչու շատ չեմ խորանում բանաձևի մեջ տեղ գտած օրինակ Արցախում հումանիտար ներկայացուցչության բացման մասով, ինձ համար այս պահին մեզ համար առանցքային նշանակության խնդիր, որ կարիք ունենք լուծելու կարճաժամկետ հեռանկարում, սա ռազմական համագործակցությունն է եւ դրա խորացումը Ֆրանսիայի հետ հավանականության դեպքում, որովհետեւ բանազեւի մեջ այդ շատ ֆանտաստիկ են իհարկե մնացած դրույթները եւ շատ կարեւոր են, բայց ամենաառարկայականը ինքնին ռազմական աջակցությունն է կամ ռազմական գիտելիքի կրթության գոնե մակարդակում աջակցությունը, որ կարող է Հայաստանից, մենք գիտենք, որ Հայաստանը միանգամից Ֆրանսիայից նորագույն տեխնոլոգիաներով բարձրորակ զենք չի ստանա։ Սա էլ է սուտ, որովհետև Հայաստանը այլ անվտանգային համակարգում է գտնում, բարձրացած այլ ճամբարում, որքան էլ առանձնաշնորհյալ է, բայց Ֆրանսիան ունի ֆանտաստիկ ռազմական զինվորական ավանդույթներ, կրթական դպրոց, ինստիտուտներ, որոնք կարող են Հայաստանին աջակցեն գոնե թե կրթական ու գիտական մակարդակում, եւ այստեղ Ռուսաստանը դրան դեմ գնալ չի կարող։ Գոնե այս մակարդակում դուք համագործակցություն պատկերացնում եք հայ-ֆրանսիական թե ոչ։ Ոչ թե պատկերացնել, այլ երազում եմ։ Իսկ Ռուսաստանը ամեն ինչ կանի, որպեսզի կտրի Հայաստանի շունչը եվրոպական ցանկացած կառույցներից դեպի ներս։ Ամեն ինչ կանի։ Կրթություն հարկավոր չի Հայաստանին կրթել։ Ոչինչ չի թույլ տա։ Ես վստահ չեմ, որ Հայաստանը ցանկություն հայտնի անել օգտվել ֆրանսիական, ասենք, գեներալիտետի որակավորումներից, չգնանք մինչև զենքի մատակարարումը, վստահ չեմ, որ թույլ կտան, բայց պետք է քաջություն ունենալ, թեկուզ գաղտնի, բայց կազմակերպել նմանատիպ, ուրեմն հուսամ կկազմակերպվի նմանատիպ, ուրեմն ուսումնառություններ, եւ շատ կարեւոր է նշել սենատորների կոչը երեկվա, եւ ինչ էին կանչում, ինչ էին ասում պատկառելի, շատ պատկառելի անձինք, ասում էին, ինչպես թե Եվրոպան կօգնի իր ամբողջ ուժերով Ուկրաինային եւ նույն ագրեսիայի պայմաններում չի օգնում Հայաստանին, ինչ է նրանց այրունը ավելի կարմիր է, ինչ գեոմետրիա, հարաբերական գեոմետրիայի մեջ է գտնվում մեր քաղաքականությունը, նույն ագրեսորը հարցակվել է Հայաստանի վրա, մենք ոչինչ չենք անում, դատապարտում ենք բարերով, մինչդեռ Ուկրաինային ուղարկում ենք ամենալավ ռազմատեսակներն ու ռազմատեխնիկան։ Մի խոսքով, ես հուսամ, գոնե նման ճնշում կլինի կառավարության վրա եւ կփորձեն Հայաստանը օգնել, որպեսզի Հայաստանն էլ դուրս գա այդ հապկից, այդ ինվալիդ կառույցից, որը մեզ բերեց այսօրվան։ Պարոն Խուրշուդյան, եւ ամենավերջում կցանկանայի, որպեսզի մեկնաբանենք, խոսենք նաեւ մի քիչ ավելի գլոբալ, մենք խոսում ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների կոնտեքստում Ֆրանսիայի գործողությունների մասին։ Մենք վերհիշեցինք նաեւ G20-ի շրջանակներում Մակրոնի եւ Էրդողանի հանդիպումը։ Կան խորքային բաներ, որոնք կապված են արդեն Թուրքիա-Ֆրանսիա հարաբերությունների հետ։ Պարբերաբար եղել են շրջաններ, երբ Թուրքիան եւ Ֆրանսիան լարել են իրենց հարաբերությունները, եւ տպավորություն է ստացել, որ Ֆրանսիան մրցակից է համարում իրեն Թուրքիային, որտեղ Թուրքիան էլ արևելքից փորձում է իր ներդրումը ունենալ եվրոպական ընտանիքի գործերի մեջ, մինչդեռ Ֆրանսիայի պես տերությունը դա թույլ տալ չի կարող։ Արդյոք ռացիոնալ է լինելու ֆրանսիական դիրքորոշումը պրոհայկական լինելը այս աստիճան արդեն ֆրանս-թուրքական հարաբերությունների կոնտեքստում։ Ի վերջո չի կարող չէ Ֆրանսիան դեմ գնալ 80 միլիոնանոց Թուրքիայի շահերին, պարզապես Հայաստանի համար անկեղծ լինենք։ Եվ ավելացնեմ ՆԱՏՕ-ի երկրորդ զորքին։ ՆԱՏՕ-ի ինչ ասեմ, շատ լավ մեկնաբանեցիք այս ամբողջ ընթացքում Ֆրանսիան հաշվի չի նստել Ադրբեջանի հետ երբեք։ Եվ առհասարակ որևիցե մի պետությունը հիմնական համագործակցության հաշվի չի նստում Ադրբեջանի հետ։ Հաշվի է նստում Թուրքիայի հետ։ Մեծ Թուրքիայի ուրեմն քաղաքականությունը անհագ բաղձը տիրել տարած Պարոն Խուրշուդյան, դուք ինձ լսում եք։ Կարծես մեր կապը ընդհատվեց պարոն Խուրշուդյանի հետ։ Ես հիմա կխնդրեմ մեր ռեժիսորին, որպեսզի հնարավորության դեպքում կապը վերականգնի, որ մենք վերջին հարցի պատասխանը լսենք։ Ես հիշեցնեմ, որ Զրուցում էի Ֆրանսիա կապ էինք հաստատել Մարսել քաղաք, զրուցում էի Մարսելի Աբովյան վարժարանի նախագահ գրող հրապարակախոս Կարեն Խուշուդյանի հետ, իմ վերջին հարցը որ ուղղեցի պարոն Խուշուդյանին, արդյոք ինչպես կարող են ձևավորվել ֆրանս-թուրքական հարաբերությունները հայկականի կոնտեքստում, կարծես պարոն Խուշուդյանը վերադարձավ, կապը մի պահ ընդհատվեց, պարոն Խուշուդյան, եթերը ձերն էր, մենք խոսում էինք ֆրանս-թուրքական հարաբերությունների մասին հայկականի կոնտեքստում, ինչպես կարող է սա ազդել առհասարակ հայկական հարցերի վրա։ Այո, միանշանակ սա մեծ ազդեցություն ունի Թուրքիայի ուրեմն կոմպոնենտը, Թուրքիայի ենթակայությունը այս շրջանակում Թուրքիան շատ մեծ դեր ունի, շատ մեծ դեր ունի։ Գնահատելը անհնար է։ Գոյություն ունի Պարոն Խուշուդյան Գոյություն ֆորի ուրեմն ինստիտուտ, որտեղ ներառված են շատ կարևորին դամավորներ, շատ կարևոր պետական իշխանավորներ, շատ կարևորագույն սենատորներ, եւ Բոսֆորի ուրեմն համալսարանը, այսպես կոչված ինստիտուտը մեծ ճնշում եւ մեծ ունի ուրեմն Ֆրանսիայում Իրան Ռաշիդա Դատին, նախկին ուրեմն անվտանգության նախարարը, արտարևմտության նախարարը եւ բազմաթիվ այլ կարևորագույն անձիններ։ Բնականաբար մոռանալ Թուրքիայի մասին անհնար է, բայց պետք է գտնել լուծումներ, ոչ թե տալով այն ինչ ուզում են, այլ զսպել այլ հարցերում որպեսզի կարողանալ պաշտպանել մի փոքր Հայաստանը, բայց էլի դա պետք է բխի Ֆրանսիայի շահերից, ինձ թվում է, միմիայն շահերից։ Վերջին հաշվով ֆրանս ժողովուրդը չի նայում Հայաստանի ճարում, ինչպիսի ուրեմն բենզինն է գնում, ինչքանով է գնում, որտեղից է գնում իր սնունդ եւ ինչ արժի։ Եվ ժողովուրդը կառավարությանը այդ հարաճարով է դատապետում, ոչ թե այն հարցերի, որ միջազգային ասներում, ուրեմն Ֆրանսիա պետք է լուծի։ Բայց այն Ֆրանսիայի վստահ եմ Ֆրանսիային իր բարի, ուրեմն դեմոկրատական կամքին դիագուն ավելի շուտ փայփայում են բոլոր հույսերը, որ Ֆրանսիան գտնի Հայաստանին որևիցե մի կերպ ռազմական աջակցաբերելու, աջակցելու եւ ուզում եմ այդ հույսը պահել իմ սրտում եւ պայքարել այդ հույսը իրականացնելու համար, որտեղ շատ բան կախված է ֆրանսահայ սփյուռքից։ Ես մեծ հույս ունեմ, որ հենց այդպես էլ տեղի կունենա պարոն Խուրշիդյան, մենք համատեղ միասին պիտի աշխատենք, նաեւ շնորհակալ եմ մեր Ֆրանսիայի սփյուռքին այո իր շատ կարևոր ներդրումը այս բանաձևի ընդունման հարցում ունենալու համար ձեզ եւս շնորհակալ եմ որ նաեւ կապ հաստատեցիք մեզ հետ այս կարևոր հարցը քննարկելու համար մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ որ ուղիղ կապ էի հաստատել Մարսել զրուցում էի Մարսելի Աբովյան վարժարանի նախագահ գրող հրապարակախոս մեր հայրենակից Կարեն Խուշուդյանի հետ նա հետ քննարկում էին երեք Ֆրանսիայի սենատում ընդունված բանաձևը որ անչափ կարևոր է բայց վերջնական տեսքի չի բերում Ֆրանսիայի աջակցությունը կամ դրա ճանապարհային քարտեզը Հայաստանի ուղղությամբ, այն դեռ որպես առաջարկ է կառավարությանը, որը պիտի քննարկվի պարլամենտում, այնուհետև հաստատվի կառավարության կողմից եւ այնուհետև նոր մտնի գործնական փուլ։ Ես ներողություն եմ խնդրում։ Հիմա ասենք առաջ ոչ պակաս կարևոր ուղղություն Արևմտյան Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դրդում է Հայաստանին գնալ շուտափույթ լուծումների։ Այսօր ժամանակապետարտ ուղար Բլինքենը Twitter-ում մի գրառում արեց, որտեղ ասվում է. Մեջբերեմ. Հորդորել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին պահպանել բանակցությունների տեմպը նոյեմբերի 7-ին Վաշինգտոնում կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների զրույցներից հետո։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ այս ջանքերին։ Մեջբերման ավարտ Ամենայն հավանականությամբ գրառումը վերաբերում էր վերջերս կայացած Փաշինյան-Բլինքեն հեռախոսազրույցին, որի ընթացքում Բլինքենը ԱՄՆ պատրաստակամությունն էր հայտնել շարունակելու աջակցությունը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում։ Փաշինյանն էլ բարձր էր գնահատել ԱՄՆ ջանքերը եւ պետքարտուղար Բլինքենի անձնական ներգրավվածությունը։ Հայկական պաշտոնական հաղորդագրության մեջ չկար Բլինքենի կոչը, որ պետք է տեմպ տալ Ադրբեջանի հետ բանակցություններին, տարօրինակ է, որ սրա մասին մեր մամուլի ծառայությունում որևէ կերպ չէին նշել։ Առհասարակ Բլինքենի այս գրառումից հետո տպավորություն է ստացվում, որ Վաշինգտոնից մեղադրում են Երևանին ժամանակ ձգելու ու բանակցություններին խոչընդոտելու համար։ Սա միայն տպավորություն է։ Արդյոք այդպես է։ Արդյոք հայկական կողմը ժամանակ է շահում, չէ՞ որ այսօր Ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, թե Հայաստանը խաղաղության շրջանակային պայմանագրի իր տարբերակն է ներկայացրել, այն էլ Վաշինգտոնում։ Լսենք։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը Վաշինգտոնում ադրբեջանական կողմին է փոխանցել մեր մեկնաբանությունները եւ մեր առաջարկները, մեր տեքստը ըստ էության խաղաղության պայմանագրին վերաբերող եւ մենք սպասում ենք Ադրբեջանի արձագանքներին։ Խաղաղության պայմանագրի վերաբերյալ մեր դիրքորոշումը հետեւյալն է. կա երկու մոտեցում՝ դետալացված մոտեցում և այսպես ասած շրջանակային համաձայնագրի մոդելի մոտեցում, երբ որ շրջանակն է գծում առանց շատ մեծ կոնկրետությունների։ Փորձը ցույց է տալիս, որ եթե մենք շատ դետալացված հարցեր փորձել լուծել, մենք կարող ենք դժվարություններ ունենալ, այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը առաջարկել է շրջանակային խաղաղության շրջանակային համաձայնագիր ստորագրել, պայմանագիր ստորագրել, եւ սա ընդունված պրակտիկա է, եւ մենք նույնպես պիտի աշխատենք, պիտի փորձենք գնալ այս ճանապարհով։ Այս հայտարարությունից հետո կարելի է կարծել, որ կարծես այդ Հայաստանը չի, որ ապահում է այլ Ադրբեջանը, չէ՞ որ Հայաստանը մշտապես հայտարարում է, որ պատրաստ է ամեն տեսակ ըստեյության լուծման։ Կարևորը, որ այդ լուծման երաշխավորը ունակ լինի պարտադրել Ադրբեջանին հետևել կնքած պայմանագրին։ Ի դեպ, կարծիքներ հնչեցին, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները դրդելով Հայաստանին շտապել, ակնարկում է նաև Հայաստանի մյուս անելիքներին, այն է օրինակ հապկում Հայաստանի կարգավիճակի հստակեցմանը, որը թույլ կտա Ամերիկային իբրև ավելի առարկայական քայլեր ձեռնարկել աջակցելու Հայաստանին։ Այս հարցին ևս Փաշինյանը անդրադարձավ, լսենք։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը հստակ է, որ Ադրբեջանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից 2021 թվականի մայիսի 11-ից առաջ գոյություն ունեցած դիրքեր։ Ըստ էության միջազգային հանրությունը աջակցում է մեր այս դիրքորոշումը, մենք հույս ունենք, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը նույնպես մեր այս դիրքորոշումը կպաշտպանի։ Իհարկե տարօրինակ է իրավիճակը, որովհետև թվում է, թե հակառակը պետք է լիներ, ՀԱՊԿ-ը պետք է պաշտպաներ հստակ, եւ մենք մյուս գործընկերների հետ պետք է աշխատեինք դիրքորոշում կառուցելու համար, բայց մենք հիմա ուղիղ հակառակը ունենք, եւ ես հույս ունեմ, որ մենք նոյեմբերի 23-ին Երևանում տեղի ունենալիք ՀԱՊԿ գագաթաժողովի ընթացքում այս կոնսենսուսը կարձանագրենք։ Սա սկզբունքային որոշում է եւ դիրքորոշում է Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուզում եմ շատ հստակ լինել։ Մենք չենք ուզում ՀԱՊԿ-ին ՀԱՊԿ-Ադրբեջան պատերազմ հրահրել։ Ոչ, մենք ասում ենք, որ քաղաքական դիրքորոշումը արձանագրումը ինչ է ՀԱՊԿ-ի ընկալումը այս իրավիճակի եւ ինչ քաղաքական դիրքորոշում է ՀԱՊԿ-ը արձանագրում այս իրավիճակի հետ կապված մեզ համար չափազանց կարեւոր է եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը ՀԱՊԿ-ի նկատմամբ և մեր հարաբերությունների ապագայի նկատմամբ ձևավորվելու է հենց այս հարցի հետ կապված։ Ինչևէ հստակ է, որ մենք մտնում ենք դիվանագիտության գերակտիվ ու գերարագ փուլ, երբ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հանգուցալուծումն ինչ-որ կերպ փորձագծվում է ու աշխարհակահաղական կենտրոնները կարիք ունեն արագ դասավորել իրենց ազդեցության գոտիները դրանք այլոց չզիջելու համար։ Եվ եթե ամերիկյան կողմը հասնի հայ-ադրբեջանական կարգավորմանը, խաղաղության պայմանագրի կնքման ու Լեռնային Ղարաբաղի հակամարտության ինչ-որ լուծմանը, ապա սա մի հավելյալ ճնշում է դառնալու Ռուսաստանի Դաշնության վրա, որը ներկայացվելու է որպես հակամարտությունների կարգավորման հարցում մի անունակ երկիր, որը ստեղծում է ինքն է ստեղծում հակամարտություններ։ Մինչդեռ Ամերիկայի Միացյալ Նահանգներն իր խաղաղասիրական հաղթարշավի պատին կախելու է մի հերթական հակամարտության լուծման պատվոգիրը։ Սակայն ամենից զատ հայկական կողմը իրապես որդեգրել է ժամանակ շահելու քաղաքականությունը, հասկանալու թե ինչպես են դասավորվելու գործերը Ուկրաինայում։ Քանի որ հենց ուկրաինական դասավորվածությանը վերջնականացման դեպքում է պարզվելու, արդյոք Ռուսաստանի Դաշնությունն իրոքունակ է լինելու պահպանել իր դիրքերը Հարավային Կովկասում, թե ստիպված է լինելու քաղաքական ու դիվանագիտական նահանջ անել, ինչպես ռազմական նահանջի դիմեց Խերսոնում։ Ոմանք կարող են ասել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս քաղաքականությունը տեղին չեն իրականացնում ու պետք է գործել առավելագույն արագ ու հապճեպ։ Ոմանք էլ կպնդեն, որ հենց ժամանակ շահելն է մեզ համար միակ արդյունավետ ճանապարհը։ Սակայն չմոռանանք, որ շտապում է նաև Ալիևը, քանի որ այդ նույն ուկրաինական պատերազմի հանգուցալուծմամբ Բաքուն ևս կորցնելու է ակտիվ մանևրելու իր հնարավորությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կոչ է անում Հայաստանին բանակցություններում դեմ տալ, նույնը պահանջում է Ադրբեջանը, սակայն սեղանին այս պահին դրված է խաղաղության ադրբեջանական տարբերակը հայտնի 5 կետերով, իսկ հայկական հավելումները դեռ կարծես բանատեղ չեն դրվում։ Մինչդեռ Ռուսաստանը կոչ է անում Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծումը, թողնել եկող սերունդներին, լուծել սահմանների ու կոմունիկացիաների հարցը, այս փուլում բավարարվելով այսքանով։ Երկու տարբերակն էլ ունի իր դրական ու բացասական կողմը։ Դրա մասին խոսել ենք ահագին շատ, բայց Հայաստանին գուցե փորձարվի պարտադրել ինչ-որ լուծում։ Իսկ պարտադրողը կարող է լինել իրական գերտերությունը։ Այս պահին Ռուսաստանը չէ այն տերությունը, որը կարող է երաշխավորել որևէ փաստաթղթի իրագործում, դրա ստորագրումից հետո իհարկե։ Տրամաբանական է, որ այդ կողմը կարող է լինել հենց Ամերիկայի Միացյալ Նահանգները, որը Երևանին առաջարկում է կոնկրետություն, կոկետություն, դիվանագիտական կոկետություն չանել ու հստակ գնալ լուծման։ Հարցը թե որքանով է այդ լուծումը մեզ համար ընդունելի եւ իդեպ որքանով է Բլինքենի այս զանգը փոխկապակցված Ֆրանսիայի Սենատի կողմից ընդունված բանաձևի հետ։ Ի վերջո գուցե Ամերիկայի Միացյալ Նահանգները այս թվիթով փորձում են զսպել հենց ֆրանսիական կողմին։ Ամեն դեպքում այն կարող է, խոսքը պայմանագրի մասին է, կարող է ընդունելի դառնալին անմիջապես այն բանից հետո, երբ Հայաստան ժամանի որոշումների մասով Ամերիկայի Միացյալ Նահանգների եվրոպական հրամանատարության ռազմավարության, պլանավորման և քաղաքականության հարցերով տնօրեն գեներալ-մայոր Դանիել Լասիկան, որը նպատակ ունի հանդիպել մեր պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի պետի հետ, այդ թվում նաև Անվտանգության խորհրդի քարտուղարի, թե որն է նմանօրինակ բարձրաստիճան ռազմական պաշտոնյայի այցի նպատակը դեռ պարզ չի, ինչ-որ բանի բացման պիտի կարծես մասնակցի, բայց արդյոք այդ բանի բացման համար նման բարձրաստիճան պաշտոնյա է գալիս ասնում Հայաստան, չէ՞ որ ինչ-որ բանի բացումը տեղի է ունենում միշտ դեսպանների մակարդակում։ Բայց որ այս ոչ այդքան շարքային պաշտոնյայի այցը կարող է իր մեջ նաև քաղաքական ուղերձ եղել, ունենալ, սա հստակ է։ Այսօր նաև հայտնի դարձավ, որ Հնդկաստան կմեկնի մեր Անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյանը։ Նոյեմբերի 18-ից 19-ը Հնդկաստանի ներքին գործերի նախարար Ամիտ Շահի հրավերով նա կլինի Նյու Դելիում մասնակցելու ոչ մի գումար ահաբեկչությանը կոնֆերանսին։ Հավանական է արդյոք, որ Արմեն Գրիգորյանի չհայտարարված օրակարգն ավելի հագեցած լինի, քան հայտարարված է, չէ՞ որ Հայաստանը զենքի գնման առումով այս պահին իրական գործընկեր է դիտարկում հենց Հնդկաստանին և հավանական է արդյոք, որ Հայաստանը նոր փաթեթ մի պայմանագիր կնքի Հնդկաստանի հետ, դառնալով այո Հնդկաստանի համար առանցքային գործընկեր զենքի գնման և մատակարարման հարցում։ Իսկ Հնդկաստանը իդեպ ԱՄՆ գործընկերն է մի շարք աշխարհաքաղաքական ուղղություններով։ Իդեպ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում պատրաստվում են լսել ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ֆիլիպ Ռիքերի զեկույցը։ Այս զեկույցը նախաձեռնել է սենատոր Ռոբերտ Մենենդեսի կողմից։ Ռիքերը, ըստ ամենայնի, գալու է սենատ զեկուցելու արդեն իսկ կատարված աշխատանքի մասին, մասնավորապես հայ-ադրբեջանական ու Լեռնային Ղարաբաղի ուղղություններով։ Ռիքերի զեկույցից ահագին մանրամասներ պարզ կդառնան ինչպես ԱՄՆ կողմից այս ուղղությամբ վարվող քաղաքականության, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների ջանքերի ու դրանց արդյունքների վերաբերյալ։ Փաստը, որ Վաշինգտոնում ևս փորձում են գործն արագ գլուխ բերել, քանի որ այս իրավիճակում դիվիդենդները քաղելու կարիք կա հենց Վաշինգտոնում։ Սպասենք զեկույցի արդյունքներին ու արդեն կվերլուծենք մանրամասն։ Իսկ մինչ այդ Ամերիկայի Միացյալ Նահանգներ Հայաստանի Հանրապետություն հարաբերություններին ու հայ-ադրբեջանական գործընթացներին վերաբերող մի շարք հարցեր եմ քննարկելու մեր հայրենակից Արփի Վարդանյանի հետ, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համագումարի տարածաշրջանային ներկայացուցիչն է, մնացեք մեր եթերում, կարևոր զրույց է սպասվում։ Այսպես տաղավարում հյուրընկալել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համագումարի տարածաշրջանային ներկայացուցիչ Արփի Վարդանյանին, շնորհակալ եմ շատ որ ժամանակ գտաք եկաք Տիկին Վարդանյան։ Հայաստանում ահագին անհանգստացած էին Ամերիկայի Միացյալ Նահանգների միջանկյալ ընտրություններով, ասում էին, որ եթե դեմոկրատները հանկարծ հեռանան եւ իրենց իշխանությունը կորցնեն, հավանական է որ հանրապետականների գալով տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը փոփոխվի եւ չլինի այնքան հայանպաստ կամ այնքան պրոհայկական, ինչպես մենք ենք կարծում, իհարկե որտեղ մեզ հաճելի է այդպես կարծել, այնքան պրոհայկական, ինչպես օրինակ դեմոկրատների ժամանակ էր։ Մի քիչ ծայրահեղության էր ամեն բան հասնում արդեն, բայց հիմա գանք ռացիոնալ լուծումներին։ Ինչպես է իրավիճակը, արդյոք որոշակիորեն ամփոփված են ընտրության արդյունքները եւ ինչ վտանգներ կարող է ունենալ, եթե հանրապետականները գան ու հանկարծ Թրամփը վերադառնա Հիմա դուք շնորհակալություն հրավերի համար, ուզում եմ ասել, որ այդ ծայրահեղությանը հասնում այստեղ, միայն այստեղ չի, ամենտեղ հասնում է, որովհետև մարդիկ չգիտեն ինչպես կարող է փոխվի։ Հիմա հանրապետականները մինչև ընտրությունները ասում էին Ամերիկային, որ պիտի կարմիր ալիքներով պիտի հաղթեն ամեն ինչ, բայց այդպես չեղավ։ Սենատը դեռ պաշտպանում է մեծամասնությամբ շատ քիչ 50-49 մեծամասնությամբ դեմոկրատներն բանը հաղթել դեռ մի ընտրություն պետք է նորից կայացվի դեկտեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում, որ որոշվի ով է սենատորը հանրապետական թե դեմոկրատ Ջորջիա նահանգից։ Հիմա դա ինչով կարող է փոխի որևէ բան։ Բարձ է, ինչ ով որ մեծամասնություն ունի ցանկացած բալատի մեջ, Ինքը ուժ ունի, ինքը այդ բալատը ուժ ունի, որ որոշ օրենքներ անցկացնեն կամ չանցկացնեն։ Եվ այդ կարևորը բոլորի համար, բոլոր հարցերի շուրջ, ոչ թե միայն հայերի համար, այլ ամեն ինչի։ Հանրապետական ներկայացուցիչների բալատում դերևս որոշ Կվիներ հաշվում են կվյաթերթիկները, որովհետև տարբեր ձևեր կան կվյարկելու, հիմա եթե ուզում ես կարող եմ խորանալ այդտեղ, բայց չէ, ինձ թվում է հեռուստադիտողներին դա շատ անհրաժեշտ է։ Okay, որոշ բանը նահանգներում որոշ ընդրություններ կվյարկում հաշվում են կվյաթերթիկները եւ հենց կորոշվի կհայտարարվի։ Կարևորը այն է, որ այս պահին ընդհանրապես 218 Martabet, ներկայացուցիչների բալատում, որ կարողանա որևէ միկուսակցություն ասի, որ մենք հաղթել ենք։ Հիմա այս պահին ես դուրս եկա տնից, ամենայն դեպս 207 ձայն ուներ դեմոկրատները և 217 հանրապետական կուսակցություն, այսինքն իրանք մի ձայն պետք է հավաքեն ներկայացուցիչների բալատի ընտրություններից, ի փոխարեն դեմոկրատների 10 հավաքելը, որ հաղթեն։ Կարևոր է մեր համար, որովհետև ճիշտ է, ոչ թե միայն դեմոկրատ հանրապետական տարբերությունն է այստեղ, ներկայացուցիչների բալատում շատ օրենքներ են անցկացվում ու հետո ուղարկվում սենատ, օրինակ, որ անցկացվեն։ Բայց այստեղ եթե դեմոկրատները չհաղթեն, որը հավանականությամբ պես է երևում, շատ ծանր է լինելու մեր հարցերը, մեր ամերիկահայերի, ասեմ, ամերիկահայերի համար և բնականաբար կարծում եմ Հայաստանի համար, որովհետև ճիշտ ասեցիք, ճիշտ նկատեցիք, որ սովորություն է եղել, որ ավելի շատ օգնում են դեմոկրատները հայերին, հայերի հարցերին, բայց դա չի, ուզում եմ շեշտել էստեղ, որ դա չի նշանակում, որ հանրապետականներ երբեք չեն օգնել։ Մենք ունենք հայկական հարցերով զբաղվող հանձնախումբը, որը մեծամասնությամբ ճիշտ է դեմոկրատներից է բաղկված, բայց մեծամասնությունը ասում եմ, որովհետև կան նաև հանրապետականներ, երբ որ դա ստեղծվեց 95 թվականին, մի դեմոկրատ և մի հանրապետական դա ստեղծեցին, դա երկուսակցական է և ոչ կուսակցական բան է, մենք մեր կազմակերպությունը օրինակ ոչ կուսակցական է, մենք ունենք գործեր ենք առաջ տանում, հանդիպումներ ենք ունենում և հանրապետականների և դեմոկրատների հետ միասին։ Ու 50 տարի է այդպես աշխատում ենք։ Այս տարի մենք նշում ենք մեր 50-ամյակը, միջայլոց վաղը գիշեր պիտի նշվի ու ներկայացուցիչների բալատի խոսնակը Նենսի Փելոսին, որը վերջերս ժամանել էր Հայաստան, ինքը պիտի ներկա լինի ու պիտի նրա բարգեւատրենք Հենրի Մորգենթաուի բարգեւով։ Բայց մենք միշտ մեր պրակտիկան եղել է այդ, որ աշխատենք և հանրապետականների և դեմոկրատների հետ, որովհետև երկու կողմը դիվերսիֆիկացնենք, էլի։ Բարգա շատ անչափ կարևոր է։ Եթե մենք միայն աշխատենք դեմոկրատների կամ միայն հանրապետականների հետ, ես չէի կարող այստեղ նստել ու ասել, որ մենք ոչ կուսակցական ենք, որովհետև բոլորը կնայեք ինձ ու կծիծաղեք ու կասեք, չէ, այդ ոնց, բայց մենք հանդիպում ենք և երկու կողմերի հետ, որովհետև պետք է իրանք հասկանան ու մեզ օգնեն, ու մեր համայնքի մեջ նաև գտնենք, ոչ միայն դեմոկրատներ կամ միայն հանրապետականներ, կան և դեմոկրատներ, հանրապետականներ, անկախներ, ու բոլորի հետ աշխատում ենք, որ իրանք իրանց ձայնով, որտեղ որ ապրում են, իրանք կարողանան իրանց ընդրված անձերի հետ, թե ներկայացուցիչների բալատի անդամ, թե սենատոր, թե նահանգապետ, թե ով որ լինի, կարողանան հանդիպել ու մեր հարցերը առաջ տանել։ Տիկնի Վարդանյան, որ մեր հեռուստադիտողի համար ավելի պարզ լինի, որն է դեմոկրատների և հանրապետականների աշխատելաոճի և քաղաքականության իրականացման արմատական տարբերությունը, որը այո անդրադառնում է նաև և կարող է անդրադառնալ նաև Հայաստանի վրա։ Հիմա ինչ է, հանրապետականները դեպի ներս են քաղաքականությունը իրականացնում, դեմոկրատները դեպի դուրս, որն է այն արմատական տարբերությունը, որ օրինակ հանրապետականների գալը կարող է մեզ համար մի քիչ ավելի վտանգավոր կամ ոչ բարենպաստ լինի։ Ես չէի ուզենա այդտեղ սահմանել, որ մեկը դեպի ներս, մեկը դեպի դուրս, բայց կարող է դեմոկրատները մի քիչ ավելի պատրաստ են լսել ու օգնել և ներսում, և ամերիկայի ներսում, որտև դա է, վերջի հաշվով դա է ամենակարևորը ամերիկացի ընտրողի համար, ինչպես պիտի իմ կյանքը փոխվի, ես ում պիտի իմ ձայնս տամ, որ իմ կյանքը լավանա, ու այդտենց է ընտրում, այդտենց է քվյարկելու ժամանակ որոշում, ում պիտի ձայնը տա։ Դեմոկրատները կարող ավելի շատ դեպի այդտենց է նայել, դեպի այդ բոլոր հարցերի, և հանրապետականները այս վերջերս մի կուցև ոչ, Միասկանալի։ Հիմա եւս մեկ առանցքային հարց։ Անտոնի Բլինքենը այսօր Twitter-ում գրառում արեց, որտեղ շատ հասցեական, հստակ ասաց, որ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցում ինքը հորդորել է հայկական կողմին տեմպ հաղորդել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Սրանով տպավորություն ստեղծեց, որ իրականում հենց հայկական կողմն է, որ դադարեցնում կամ դանդաղեցնում է գործընթացը։ Մինչդեռ Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովում ասում է մենք նոյեմբերի 7-ին հայկական խաղաղության շրջանակային եւ մի շարք այլ տարբերակներ ենք հանձնել ադրբեջանական կողմին։ Մենք անում ենք ամեն ինչ մինչեւ տարվա վերջ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Ու հանկարծ այն Բլինքենը, որը ամեն կերպ փորձում է աջակցել Հայաստանին, în դեպքում տպավորությունն այդպեսին է, ասում է, որ հայկական կողմը տեմպ չի տալիս փաստորեն գործընթացին, ասում է տեմպ տվեք, եթե ասում է տեմպ տվեք գործընթացին, նշանակում է հայկական կողմը տեմպ չի տալիս, չէ՞ որ նման հորդոր է հնչում այդ մակարդակում։ Բայց այսօր նաև գներեք, այսօր ես հաղորդագրություն եմ ստացել պետդեպարտամենտից, որ Բլինքենը նաև այսօր ժամը 9-ի կողմերն էր, 9:30-ի կողմերն էր, որ Բլինքենը նաև խոսացել է Ալիևի հետ, ու նման բան է ասել, որ հիմա բառացի չեմ հիշում ինչպես էր, բայց որ այդ արակացրեք, այդ զինատատարը պահպանեք, այդ օգնեք, որ այդ գերիները չէ, այդ դրա մասին բան չտեսա, բայց այդ խաղաղության նշաններ, peace building, որ ասում են, այդ միջոցները ստեղծել Հայաստանի հետ աշխատել։ Այսինքն Ադրբեջանին եւս նման հորդոր է եղել։ Այո, որովհետեւ հայկական տիրույթում տարածվեց բացառապես Բլինքենի հայկական կողմին ուղղված տեմպը արագացնելու կոչը եւ տպավորություն ստեղծվեց, որ Հայաստանն է գուցե այդ խնդիրները ստեղծում, որ տեմպը չարագանա, բայց նման տպավորություն կարծես չկա, որովհետեւ Հայաստանի հայկական իշխանությունները արկա, ասում են ինչեւ տարվա վերջ ինչ պայմանագիրը լինի, կստորագրենք, պարզապես ինչ որ մեկը երաշխավորի այդ պայմանագիրը։ Մենք հանգիստ լինենք, որ այս առումով Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը այնպես չի, որ Հայաստանին հասարակական է ասում տեմպ տվեք, ասում է երկու կողմերի։ Իմ մոտ այդպես տպավորություն չի, իմ մոտ այդպես տպավորությունը, որ ինքը եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ խոսացել է, նույն բանը ասել է եւ բացահայտ հայտարարել են դա։ Շատ բարի, հիմա գանք արդեն բուն խաղաղության պայմանագրին։ Արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւս անհրաժեշտ է, որ այդ խաղաղության պայմանագիրը եւ հակամարտության կարգավորումը առավելագույն արագ իրագործվեն եւ արդյոք ըստ ձեզ զատվենք հայ լինելուց եւ դիտարկենք այս ամենը երրորդ ազգություն լինելու աչքով, դիտարկենք բացարձակապես այլ երկրից, արդյոք ամերիկյան առաջարկները իրապես օբյեկտիվորեն լավն են մեզ համար, թե իրականում սպասարկում են ադրբեջանական շահերը, որտեղ Հայաստանում դիսկուրսը շատ տարբեր է, դուք գիտեք, որ հասարակությունը մի քանի բևեռի է բաժանված, պրոռուսական բևեռ, պրոարևմտյան բևեռ, առասարակ բացառապես հայկական շահերից բխող բևեր, ինչը ամենաադեկվատն է կարծում եմ։ Ինչ է առաջարկում Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ որքանով է ամերիկյան առաջարկները մեզ համար անցալելի եւ ընդունել։ Մանրամասը դժվար է ասել, որովհետեւ ներկա չենք եղել այդ հանդիպումների ժամանակ, բայց ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները իվես որպես ոչ հայ պատասխանով խնդրեցիք, այո, չեմ կարծում, որ ԱՄՆ-ն պիտի առաջարկի մի բան իմանալով, որ դա լրիվ դեմ կլինի հայ ժողովրդի, թե Հայաստանի, թե Արցախի մեջ գտնվող, թե արտասահմանում ԱՄՆ-ում, որ լրիվ դեմ կլինի այդ մի բանի, մանավանդ այստեղի հայերի համար այս տարածաշրջանում, որովհետև մարդու կյանքը վտանգի մեջ է գցվում, ու այդ անընդունելի բան է։ Ու իրանք լավ տեղյակ են, այդ ամեն ինչը, որ Էրդողանը, Ալիևը, այլ թշնամիներ ասում են հայերի նկատմամբ, ԱՄՆ-ն լսում է, այդ խոլագանջներով չի անցնում, թեթև անցնում, բանի տեղ չի դնում, ինքը լսում է այդ ամեն ինչը ու հասկանում է։ Մեր աշխատանքը, մենք հիմա որպես հայ, որպես Արփի, որպես Ամերիկայի հայկական համագումարի ներկայացուցիչ են պատասխանում, մեր աշխատանքը ԱՄՆ-ում շարունակվում է, Ամեն մի ընդրությունով նորից համարյա զերոից կարող է սկսվի, որովհետև նոր մարդիկ են ընդրվում ու պետք է նույն գրթության process-ը սկսվի, տեղեկացնել ինչ է կատարվել, ինչն է պատմությունը, ինչն են խնդիրները, ինչը հնարավոր հետևանքները, որ կարող է տեղի ունենան, եթե այսպես քվյարկեք կամ այսպես քվյարկեք կամ չքվյարկեք։ Մեր գործը շարունակվում է ու պիտի բարդանա, որովհետև հիմա նոր մարդիկ են ընտրվել, ավելի շատ հանրապետական, որ միգուցե տեղյակ չի եղել կամ ծանոթ չի եղել այս ամեն ինչի հետ, մեր աշխատանք ասելով նկատի ունեմ մեր իմ գործընկերներին, որը Վաշինգտոնում են գտնվում, որը Լոս Անջելեսում է գտնվում, եւ մեր համայնքի, սա Ամերիկայի հայկական համայնքը պետք է սկսի կապնվել իրանց ընդրված անձանց հետ, հիմա կոնգրեսականը, սենատորը, նախանքապետը, էսա, էնա, նամակներ գրել թերթերին, որ մարդիկ տեղեկանան, ոչ թե միայն իրանց համարը, այլ Ամերիկայի ժողովուրդի համարը, որ Ամերիկայի ժողովուրդն էլ իմանա ինչ է կատարվում։ Եթե մինչև հիմա, եթե դու գնաս Ամերիկա ու մեկին ասես, ես հայ եմ, I'm from Armenia, կասեն է դուր է ու կարող է լրիվ ուրիշ տեղ ցույց տան քարտեզի վրա, որովհետև չի գիտեն, չեն լսել դրա մասին։ Իսկ որն է պատճառը, որ չգիտեն Հայաստանի մասին։ Որովհետև հայկական համայնքը լավ չի աշխատում։ Չէ, հայկական համայնքը բավականին լավ աշխատում է, բայց միշտ կգտնես մարդ, որը չի գիտի։ Միշտ։ Շատ բարի, բայց դառնալով ամերիկացիների տեղեկացվածությունը անչափ կարևոր է մեզ համար, բայց դառնալով հենց խաղաղության օրակարգին եւ խաղաղության պայմանագրի դրույթներին, հայկական կողմը ասում է, որ մենք առաջարկել ենք շրջանակային պայմանագրի տեսակ, մենք համաձայն ենք անգամ Հայաստանը չի ասում, Հայաստանի իշխանություններն են ասում, որ մենք համաձայն ենք անգամ Ադրբեջանի 5 կետանոց առաջարկին, իհարկե, եթե դրանց հավելվի նաև հայկական առաջարկությունները, բայց բանը տեղից չի շարժվում եւ տպավորություն է ստեղծվում, որ Ադրբեջանը պատրաստական է այս պահին մերժել բոլոր առաջարկները Թուրքիայի հովանավորությամբ եւ չգնալ ոչ մի տեսակ պայմանագրի ստորագրման, որտեղ ամեն դեպքում դեռևս Հայաստանից տանալիք ունի։ Այս դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգների դերն ինչպիսին կարող է լինել։ Վերջին շրջանում ներկայությունը աննախադեպ էր անկեղծ լինենք, Նենսի Փելոսի այցից հետո ներկայացուցիչների պալատի մեծ պատվիրակություն եկավ, արդեն շատ շուտով Երևանում է լինելու եվրոպական հրամանատարության տնօրինությունը, գեներալ, եթե չեմ ազգանունը հիմա չեմ վերհիշի, բարձրաստիճան զինվորականի մակարդակով, այս բոլոր այցերը ինչի մասին են խոսում, Հայաստանը առանձնահատուկ նշանակություն ունի տարածաշրջանում, թե դիտարկվում է բացառապես հարավային Կովկասի կոնտեքստում։ Տարածաշրջանը մեծ նշանակություն ունի, ոչ ոք չի ուզում տեսնի, որ պատերազմ սկսվի, վերսկսվի այս տարածաշրջանում, որովհետև այդ նախ վտանգը աշխարհի համար, երկրորդ հիմա սաղ աշխարհը տեսնում ենք Ուկրաինայով զբաղված է, ու ուշադրությունը դրա վրա է, բայց եթե վերսկսվի պատերազմ այստեղ, Արցախյան պատերազմը, թե Ադրբեջան, Հայաստան, Հայաստանի միջև, այդ շատ վտանգավոր բան կլինի, որովհետև պիտի քաշի, պիտի ստիպի այլ երկրների, այլ պետությունների, որ ուշադրությունը դարձնեն Հայաստանի եւ այս տարածաշրջանի վրա, եւ հիմա կարող է դա չեն ուզում, կարող է հիմա ռեսուրս չունեն որոքնեն, կարող է լուծում չեն գտնում ու դրա համար ոչ մի բան չեն կարողացել հստակ կոնկրետ տարաչարկել, որ անեն կամ ստիպելու ձև չկա, Ադրբեջանը ունի իր գողմը, օրինակ ունի Թուրքիան, որը վերջերս լսել եմ ասում են ՆԱԹՕ-ի երկրները, որ ոչ վստահելի ՆԱԹՕ երկիր, անդամ երկիր է Թուրքիան, որը լավ ամիր համար, որ հասկանում են վերջապես, բայց իրանց համար ՆԱԹՕ-ի համար վտանգավոր բան է դա ստեղծում։ Ինչ-որ իրավիճակը կարող է փոխվի ու ոչ ոք չի ուզում, որ դա սրվի ու վատանա ու այստեղ պատերազմը սկսվի։ Ամենաշատը մենք չենք ուզում, որտեղ մենք ենք այստեղ ապրում ու մեր գործն է, թե Հայաստանի բնակիչները, թե մեր կառավարությունը այստեղ, մեր պետությունը, թե Սփյուռքում ապրող մարդիկ։ Իմաց վերջերս երեք էր, եթե չեմ սխալվում, Ֆրանսիայի սենատը ընդունեց մի mi բանաձև, այո, որը շատ ընդունելի է, շատ ողջունելի է։ Հակասում է ամերիկյան քաղաքականության հետ բանաձևի ընդունումը, թե ոչ։ Որ քաղաքականությանը հակասում։ Հայաստանի հետ կապված Ֆրանսիայի որպես միջնորդ երկիր նման պրոհայկական բանաձևի ընդունումը հակասություններ տեսնում եք։ Ես չեմ տեսնում հակասություններ։ Միգուցե պետք է դարարտար գարթան որ տեսնեմ, բայց ես չեմ տեսել, չեմ լսել ոչ մի հակասություն։ Ընդհակառակը հայկական հարցերով հանձնախումբը, որ կոնգրեսում կա, հաճախ ասել է նման բաներ, որ Հայաստանի եւ Արցախի ուշադրության տակ հրավիրվի ԱՄՆ-ում։ Բարի։ Եվ Տիկնի Վարդանյան, ամենավերջում վերջերս հայտնի դարձավ պետդեպարտամենի net price-ը, եթե չեմ սխալվում, հայտարարություն տարածեց, որ այո, հարկ եղած դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստական է ռազմական հավելյալ աջակցություն ցուցաբերել Ադրբեջանին Իրանի հետ կապված հարցերում։ Մինչ այդ իհարկե Ադրբեջանը ստանում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից որոշակի ռազմական օգնություն զսպելու իրանական վտանգները եւ տարածաշրջանի եւ իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, բայց դրանք մեծամասամբ ռազմածովային ուժերին վերաբերող միջոցներ էին, որոնք Կասպից ծովում կարծես պիտի հակազդեին Իրանին, բայց net price-ի հայտարարությունից պարզ է դառնում, որ հարցը արդեն վերաբերելու է ոչ միայն Կասպից ծովի ռազմածովային ուժերի աջակցության, այլ նաև սահմանային անվտանգությանը Իրանի հետ եւ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները միջոցներ տրամադրի, որոնք ըստ էության նախատեսված են Իրանի համար, բայց կարող են կիրառվել Հայաստանի դեմ, արդյոք ինչպես Հայաստանը այս դեպքում պիտի վարվի եւ արդյոք այդ հաշվարկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում չի իրականացվում։ Շատ բարդ հարց է, որովհետեւ արդեն մի երրորդ երկիրն է ներքաշվում այս ամեն ինչի մեջ ու քանի որ ԱՄՆ-ն Պարսկաստանի Իրանի հետ լավ հարաբերությունների մեջ չի, այդ արդեն պիտի դժվարացնի Ամերիկայի օրենսդիր մարմնին որոշել ինչպես պիտի քվեարկեն, ինչպես պիտի որոշեն, որ այդ ամեն ինչը լինի։ Խնդիրը սրանում էր, որ Հայաստանը կարող էր ասել եւ ասում էր, որ Այսինքն մենք էլ մեր հայերս ասում ենք, որ այս օգնություն այսքան էսենք $1 դարձրեցիք $10, դարձրեցիք 100, դարձրեցիք 1000, այդ 1000 օգտագործումը հայերի դեմ։ Հետո փոխեցին ու ասեցին լավ, մենք պիտի սա տանք տրամադրենք Ադրբեջանին, որ օգնի որպես պաշտպանելու բան ձև Պարսկաստանի դեմ, որ այդ Կասպից ծովը բանը պահպանի, որ ապահով մնան, բայց այդ փողը մի տեղից մյուսը փոխանցեցինք եւ այդ փողը մնացեց, թե որ կարողանան օգտագործել եւ էլի խնդիր դարձան։ Հիմա այս նոր հարցը առաջացնում մեր համար, մեր հայերի համար, որտեղ ինչպես պիտի ապացուցենք, որ այս Ադրբեջանը կարող է իր հարցերը լուծի ինչպես որ պետք է, ԱՄՆ-ն պետք չի օգնել, պետք չի խառնվել այս հարցի շուրջ Իրանի ու բանի հետ, Ադրբեջանի հետ։ Ցավալի ճշմարտությունը ես հուսամ, որ ձեր աշխատանքը ավելի արդյունավետ կդառնա, դուք կհասնեք այն նպատակներին, որոնք ի սկզբանե դրել է համագումարի առաջ եւ չեմ կարող չօգտվելով գալիք տոնը շնորհավորել կազմակերպության եւ բարի մաղթանքները ձեր գործընկերներին, ովքեր անչափ կարեւոր եւ առանցքային աշխատանք են կատարում Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար։ Շատ շնորհակալ։ Բոլորի օգնություն ենք ցանկանում, որովհետեւ առանց մեծ ձայնով, այսինքն մեծ քանակ մարդկանց չենք հասցնի մեր նպատակներին։ Ու տեսնենք։ Ես շնորհակալ եմ անչափ ձեր աշխատանքի համար, շնորհակալ եմ, որ մեր հրավերը չմերժեցիք եւ շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համագումարի տարածաշրջանային ներկայացուցիչ Արփի Վարդանյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Սավալյան Տիկին Վարդանյանը հեռացավ տաղավարից եւ ես ստացա առաջին հաղորդագրությունը Ֆիլիպ Ռիքերի զեկույցից, որը կազմակերպվել էր Սենատում։ Ֆիլիպ Ռիքերը խոշոր հաշվով ասել է, որ այո, բոլոր կողմերը, խաղաղության պայմանագրին է վերաբերում հայ-ադրբեջանական, բոլոր կողմերը համաձայնվել են այն 5 կետերի հետ, որոնք առաջադրել է Ադրբեջանը, բայց կա խնդիր, որ հայկական կողմից առաջարկվել է նաեւ 6 սկզբունքներ, որոնք պիտի միացվեն այդ 5 կետերին, որոնք Բաքուն է առաջարկում Հայաստանին, որպեսզի հայկական կողմը կարողանա ապահովվել Լեռնային Ղարաբաղում հայ բնակչության իրավունքների եւ անվտանգության ապահովումը, եւ Ֆիլիպ Ռիքերը խոշոր հաշվով ասել է, որ այո, բացահայտ է եւ օրինաչափ է, որ այս նպատակին հասնելու համար պետք է 5 կետերը ադրբեջանական եւ 6 սկզբունքները, որոնք Հայաստանը առաջարկել, համադրել, քննարկել, եւ այդ քննարկումների շնորհիվ եւ այդ քննարկումներին ներգրավել նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին եւ այո, ըստ Ֆիլիպ Ռիքերի, ինչպես ինքն է ասել Սենատում, կարիք կա, որպեսզի միջազգային մեխանիզմներ ստեղծվեն, որպեսզի Բաքվի եւ Ստեփանակերտի իշխանությունները կարողանան միմյանց հետ զրուցել։ Սա առաջին տեղեկատվությունն էր, որ ստացանք Սենատից, առաջին լուրը, որ ստացանք Ռիքերի զեկույցից, մինչև կգան թարմնություններ ԱՄՆ-ի Սենատից, անցնենք մեկ այլ ոչ պակաս եւ ոչ պակաս նյարդային թեմայի։ Երեկ երեկոյան Եվրոպան խուճապի մեջ էր, համացանցը վխտում էր Լեհաստանին հասցված հրթիռային հարվածի կադրերով, դիտենք մի կարճ դրվագ ու վերադառնանք տաղավար։ Սկզբում տեղեկատվություն տարածվեց, թե այս հրթիռային հարվածը հասցվել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի կողմից։ Լեհական զանգվածային լրատվության միջոցները փոխանցում էին, թե 2 հրթիռ է ընկել Լեհաստանի Լյուբլիանա շրջանում, ինչի հետևանքով 2 մարդ է զոհվել։ Դրանից անմիջապես հետո Լեհաստանի վարչապետ Մորովեցկին նախարարների արտակարգ հավաք է հրավիրել ազգային անվտանգության եւ պաշտպանության հարցերով։ Թեմային անմիջապես միացան Ամերիկայի Միացյալ Նահանգների գործընկերները Լեհերի։ Պենտագոնի խոսնակը հայտարարությամբ հանդես եկավ արդեն ուշ գիշերով մեր ժամանակով, ասելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ լուրջ է վերաբերվում Լեհաստանի տարածքի հրթիռակոծման հարցին ու որ կարիք կա դեպքի հանգամանքները հստակեցնել։ Ապա նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչության խոսնակը հավելում է, որ ՆԱՏՕ-ի տարածքի ամեն սանտիմետրը պաշտպանվելու է ամենաբարձր մակարդակով։ Ու այդ պահից սկսված համատարած տագնապ Պենտագոնի հայտարարությունից հետո եւ Եվրոպայում, եւ Ամերիկայում, եւ աշխարհի տարբեր այլ ծայրերում, այդ թվում նաեւ Հայաստանում, կտրուկ քննարկումներ բացվեցին երրորդ համաշխարհային պատերազմի մեկնարկի մասին։ Հայաստանում եւս դրամատրությունները ծայրահեղականացվեցին։ Ռուսական դիրքորոշումներով օկտատերերը համացանցում պատմում էին, որ ուրվոր է Մոսկվան կհասցնի միջուկային հարված ի պատասխան Ամերիկայի սպառնալիքներին, իսկ պրոարևմտյանները ծափահարում էին Պենտագոնի արձագանքի կապակցությամբ պնդելով, թե Ռուսաստանի Դաշնությանը հաշված ժամեր են մնացել ու ահա արդեն ՆԱՏՕ-ն է միանալու պատերազմին, քանի որ ռմբակոծվել է ՆԱՏՕ անդամ Լեհաստանի ինքնիշխան տարածքը։ Դրամատրությունները հակասական էին եւ տարբեր։ Կար նաեւ երրորդ խումբը, մյուսները նստած ուղղակի սպասում էին, թե ինչ է պարզվելու իրականում, ու հանգամանքները կարծես շատ արագ Երևան եկան։ Նախ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ լեհական ԶԼՄ-ների պնդումները ռուսական հրթիռների ընկնելու մասին նպատակաուղղված սադրանք են։ Ասվում էր, որ Ռուսաստանը որևէ ռազմական ակտիվություն չի ցուցաբերել Լեհ-ուկրաինական սահմանի ուղղությամբ։ Սակայն այս աղմուկը Ուկրաինայում արագ կապիտալիզացվեց, ու քանի դեռ երկաթը տաք էր, Զելենսկին հանդես եկավ հայտարարությամբ ու պնդեց, որ Ռուսաստանի ահաբեկչությունը չի սահմանափակվում ուկրաինական սահմաններում եւ որ ռուսական հրթիռները հարվածել են Լեհաստանին։ Զելենսկին հավելեց, որ սա լուրջ էսկալացիա է, պետք է գործել։ Վաշինգտոնում իրավիճակն ավելի սթափ ու սառը գնահատեցին։ Ու կարճ անց Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը հանդես եկավ հայտարարությամբ, որ Ամերիկայի համար կարեւոր է հասկանալ հրթիռային հարվածը դիտավորություն թե ազգուշության արդյունք է։ Հասկանալի է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չէին շտապում եզրահանգումներ անել, հենվելով բացառապես զգացմունքային հայտարարությունների ու կոչերի վրա, քանի որ եթե օպերատիվ ու չհաշվարկված որոշումներ կայացվեին, ապա ՆԱՏՕ-ն տեղում պիտի պատասխան հարված հասցներ Ռուսաստանին, ինչը իրապես հանգեցնելու էր համաշխարհային ներգրավվածության ու աղետից խուսափել չեր հաջողվելու։ Ռուսական հրթիռների լեհական տարածքում ընկնելու վարկածին վերջակետ դրեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժամանակով արդեն երեկոյան նախագահ Բայդենը հայտարարեց, որ նախնական տվյալներն ու վերլուծությունները կասկածի տակ են դնում այն հանգամանքը, որ հրթիռը արձակվել է Ռուսաստանից։ Ինքը հրաժարվեց հավելյալ մեկնաբանություններ անել, ասելով, որ մինչև ամբողջական հետաքննության ավարտը չի շոշափելու թեման, սակայն հավելեց, որ հրթիռների հետագիծը հուշում է, թե քիչ հավանական է, որ դրանք հարձակված լինեն Ռուսաստանի զինված ուժերի կողմից։ Այս չսկսված երրորդ համաշխարհային պատերազմի յուղոտ վերջակետը դրեց Associated Press-ը, որի անանուն աղբյուրները Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունում հայտնում էին, որ նախնական տվյալներով հրթիռներն արձակվել են ուկրաինական կողմից հարվածելու, ոչնչացնելու ռուսական հրթիռները, որոնք թիրախավորել էին ուկրաինական էլեկտրակայաններից մեկը, պարզ ասած, դրանից հետո իհարկե ավելի մեծ քանակությամբ արտահոսք եղավ ամերիկյան լրատվամիջոցներում, այդ թվում նաև Wall Street Journal-ը գրեց, որ արդեն հստակ է, որ ուկրաինական հրթիռներն են հայտնվել Լեհաստանի տարածքում, ոչ թե ռուսական։ Հետո այս հերկմանը ավելի ուժգին միացավ Ռուսաստանի Դաշնությունը, ցուցադրելով եւ ապացուցելով, որ այն հրթիռները, ավելի շուտ դրանց մասերը, որոնք պահպանվել են հարվածից հետո, ապացուցում են, որ դրանք Ռուսաստանի զինված ուժերին չեն պատկանում, այլ վաղուց են փոխանցված կամ վաճառված եղել Ուկրաինային եւ Ուկրաինայի հոբ համակարգերն են, որ արձակել են այդ հրթիռները Լեհաստանի տարածք։ Կարելի է ենթադրել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունն այս արտահոսքը մտածված էր տվել, չնեղացնելու ուկրաինական կողմին, չէ՞ որ Զելենսկին արդեն իր լուրջ աշխարհի հայտնել էր, որ Լեհաստանին հարված է հասցրել հենց Ռուսաստանը, դրանից քաղելու հավելյալ դիվիդենդներ, ինչը շատ ու շատ նորմալ է։ Սակայն այս արտահոսքով ըստ էության կանխվեց ՆԱՏՕ-Ռուսաստան հավանական բախումը։ Շատ հավանական է նաև, որ հրթիռակոծումից հետո չհայտարարված զրույց ունեցած լինեն Պուտինն ու Ջո Բայդենը։ Այսպես հաճախ է լինում, երբ աշխարհը կանգնում է նման էսկալացիաների վտանգի առաջ, երկու տերությունների ղեկավարները մի կողմ դնելով բոլոր հակասությունները վերցնում են հեռախոսն ու զանգում միմյանց, անկեղծ զրուցելու ու համոզելու, որ եղածն իրենց ձեռքի գործը չէ։ Հիշեցնեմ, որ նման բազմաթիվ դեպքեր են եղել ոչ հեռու անցյալում սառը պատերազմի տարիներին, երբ գերտերությունը գերգաղտնիության պայմաններում միմյանց հետ շփվում էին Խրուշչովն ու Քենեդին, Միկոյանն ու Քիսինջերը եւ այլն։ Գալով ամփոփման, անչափ ուրախալի է, որ այս իրավիճակը լուծում ունեցավ որոշակի։ Ուրախանալ հավանական երրորդ համաշխարհային պատերազմի մեկնարկով, կարծում եմ, կատարյալ անխելքություն է։ Նման դեպքերում ցնծում են անարխիստները, որոնք հոգու խորքում երազում են, որ աշխարհը ամբողջությամբ կործանվի։ Մենք առանց այդ էլ կանգնած ենք լրջագույն մարտահրավերների առաջ, ուր մնաց մեզ լավ զգանք, որ աշխարհը եւս կանգնելու է գոյաբանական սպառնալիքի առաջ։ Այո, կոտրվեցին նրանց սրտերը, որոնք Պուտինին ցանկանում էին տեսնել այս դեպքից հետո Հաագայի դատարանում, կոտրվեցին նաեւ նրանց սրտերը, որոնք սպասում էին, թե այդ նույն Պուտինը մատն արդեն պահում է կարմիր կոճակի վրա, բայց փառք Աստծո, այս իրադրությունը հնարավոր եղավ շտկել, քանի որ գոնե թե այս փուլում կողմերի միջև հրադադարի հաստատումն ավելի տեսանելի է, քան երբևէ, եւ հավատացած եղեք, այս երկու հրթիռների հայտնվել է Լեհաստանի տարածքում ծանր նստելու հենց Ռուսաստանի վրա, ոնց էլ շրջվենք, որտեղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էր այսօր հայտարարել, որ էական նշանակություն չունի, որ Լեհաստանի տարածքում ընկել են ուկրաինական հակաօդային պաշտպանության հրթիռները։ Դրանք միևնույն է ընկել են, որովհետև հենց Ռուսաստանն է փորձել հարվածներ հասցնել Ուկրաինայի տարածքին, իսկ Ուկրաինան պաշտպանվելով պատահաբար իր հրթիռները հասցրել է Լեհաստան։ Ինչևէ, այս պատերազմի երկարաձգումը իհարկե ոչ մի դեպքում չի բխում մեր շահերից, քանի որ ռուս-ուկրաինական պատերազմն ինքնին սևեռում է աշխարհի ուշադրությունը հենց այդ ուղությամբ, մոռացության մատնելով Հայաստանին սպառնացող վտանգները։ Իսկ մենք պիտի անենք առավելագույնը, որ աշխարհը դիտարկի որպես ագրեսիայի ենթարկված պետություն ոչ միայն Ուկրաինան, այլ Հայաստանը եւս, որովհետեւ թեկուզ մասշտաբներով, ծավալներով փոքր, բայց մենք գտնում ենք գրեթե նույն իրավիճակում, ինչ իրավիճակում հայտնվել է Ուկրաինա։ Հիմա փորձելու եմ կապ հաստատել Ուկրաինայի շուրջ ծավալվող իրադարձությունները, հույս ունեմ, որ կարողանալու ենք քննարկել մեր ուկրաինացի գործընկերների հետ ռազմական փորձագետների հետ, հիմա փորձեմ ռեժիսորի ճշտել հնարավոր եղել է Ալեքսանդր Մուսիենկոյի հետ կապ հաստատել թե ոչ, ցավալիորեն պարոն Մուսիենկոյի հետ այսօր եւս չկարողացանք կապ հաստատել, հիշեցնեմ, որ պարոն Մուսիենկոն, Ալեքսանդր Մուսիենկոն ռազմական փորձագետ է, երեկվա հրթիռային հարվածներից հետո մենք փորձեցինք նրա հետ կապի դուրս գալ, խոսել Կիև, ճշտելու համար թե ինչ է տեղի ունենում Ուկրաինայի մայրաքաղաքում, Ուկրաինայի ամբողջ տարածքում, որտեղ կային տեղեկություններ, որ շուրջ 100 հրթիռային հարված է ստացել Ուկրաինան երեկվա ռուսական օդային հարվածներից հետո, մենք փորձելու էինք բարձել արդյոք ինչպես է իրադարձությունը հիմա ռուս-ուկրաինական ռազմական ճակատում, ինչպես են բանակցային գործընթացը պատկերացնում կողմերը, արդյոք հնարավոր է գնալ բանակցությունների, թե Ուկրաինայի կողմից առաջարկվածային 10 կետերը, որոնք Մոսկվայի կողմից ոչ adekvat էին գնահատվել, ըստ էության փակում են այս փուլում բանակցային սեղանի շուրջ երկու կողմերի հակամարտող կողմերի նստելու հնարավորությունը։ Ցավալիորեն մենք պարոն Մուսիենկոյի հետ կապ հաստատել չկարողացանք, հույս ունենք, որ վաղը կամ վաղը չէ մյուս օրը հնարավոր կլինի կապ հաստատել, իսկ այս ժամի համար կարծես այսքանը որևէ նորություն, վերջին նորությունը երևի թե որ ադրբեջանցիները կրկին Արցախում կրակել են, բայց այս մասին արդեն վաղը շնորհակալություն եմ հայտնում մեզ ուղիղ եթերում հետևելու, մեր մեկնաբանությունները լսելու, հարցազրույցներին հետևելու համար, դրանք արդեն տեղադրված են մեր պաշտոնական Facebook-յան եւ YouTube-յան ալիքներում, դիտեք դրանք, թողեք ձեր մեկնաբանությունները, որովհետև մենք հետևում ենք ձեր մեկնաբանություններին, մենք կհանդիպենք արդեն վաղը, ճիշտ նույն ժամին 20:00-ին, քննարկելու նաև G20-ի շրջանակներում տեղի ունեցած իրադարձությունները եւ հայտարարությունները։ Ես Դավիթ Գրիգորյանն եմ, խաղաղություն բոլորիս, առայժմ։